Հանրային կալանքի հետ կապված ուզում էի նշել, որ մինչև փետրվարի 5-ը ապրել եմ եղբորս ու իմ ընտանիքի հետ, հայրս ու մայրս վաղուց են էլի մահացել։ Այդ ամեն ինչը չեմ ուզում շեշտեմ, թե ֆինանսական խնդիրները, թե իմ հոգեվիճակը եղբորս մահից հետո հիմա ինչ հոգեվիճակի մեջ եմ։ Մենակ ուզում եմ շեշտեմ ու դատարանին տեղյակ պահեմ իմ երեխաների հոգեվիճակը, որ փետրվարի 5-ից հետո, որ մինչև հիմա չգիտեմ, որ իրանց հոպարը ոնց որ չկա, այդ ծանր հոգեվիճակը հələ չզսպված, երեխեքը մինչև հիմա լացել, հոպարին կարոտել, ու դրանից հետո այս առաջին հոպարին առանց հոպարի, առանց իրանց պապայի, հիմա այսա գալիս է մի քանի օրից եղբորս տարին ա, ոնց որ էլի առանց ինձ, ոնց որ ուզում էի ավելի շատ ուշադրություն դարձնել երեխաների հոգեբանական այդ ծանր վիճակի հետ կապված։ Ուրիշ ինչ-որ տենց հանգամանք չեմ ուզում շեշտեմ, որ չենք աշխատում կամ ընտանիքի միակ աշխատողը ես էի, ինչ-որ տենց ֆինանսական ծանր խնդիրներ, բան, դրանց չեմ ուզում անդրադառնալ, մենակ ուզում եմ ուշադրությունը սևեռել երեխեքի հոգեբանական վիճակի վրա։